Մի գիշեր Սատանան բախեց հայր Մակարի խցիտորը եւ ասաց. «Ոտքի ել, հայր Մակար, գնանք մասնակցելու ժամերգության աղոթքին, ուր եղբայրները հավաքվել են հսկման համար»։ Բայց նա Աստծո շնորհով լի հասկացավ, որ սա Սատանայի խաբեություններից է։ Հասկացավ, որ Սատանան կամենում է իրեն փորձել եւ ասաց. «Ստախոս եւ ճշմարտության թշնամի, ի՞նչ գործ ունես դու ժամերգությունների ու սրբերի հավաքի հետ»։ Բայց Սատանան պատասխանեց. «Մակար, չգիտես, որ առանց մեզ չեն կատարվում ոչ ժամերգությունները, ոչ էլ վանականների հավաքները։ Եկ ուրեմն և կտեսնես մեր գործերը»։ Այնժամ Մակարը պատասխանեց. «Թող դատապարտի քեզ Տերը, պիղծ ոգի»։ Այնժամ Մակարը սկսեց աղոթել և Աստծուց խնդրել, որպեսի իրեն բացի, թե արդյոք ճիշտ էր այն, ինչով պարծենում էր Սատանան։ Հետո ելավ գնաց մասնակցելու ժամերգության, ուր եղբայրները ծիսակատարում էին հսկման արարողությունը և աղոթքով կրկին աղաչեց տիրոջը, որպեսի ցույց տա իրեն, թե արդյոք ճշմարիտ էր այն խոսքը, որն ասաց Սատանան։ Երբ նորից խնդրեց, հանկարծ նրա աչքերը բացվեցին։ Տեսնում էր, որ ամբողջ եկեղեցին լցվել էր սևամորթ եթովպացիների նմանվող պատանիներով, ովքեր վազվզում էին այստեղից այնտեղ և թռվռում։ Եթովպացի մանուկները վազում էին այս ու այն կողմ, կսվում էին նստած վանականներից յուրաքանչյուրին, և երբ երկու մատով հպվում էին ինչ-որ մեկի աչքերին, նա իսկույն քուն էր մտնում։ Եթե մեկ մատով հպվում էր եղբայրներից մեկի շուրթերին, ստիպում էր նրան հորանջել։ Իսկ երբ սաղմոսից հետո եղբայրները աղոթքի համար ծնկի էին իջնում, սևամորթները վազվզում էին մեկից դեպի մյուսը։ Վանականների առջև ներկայանում էին կնոջ, մեկ ուրիշին շինարարության վրա աշխատողներ կամ բեռներ փոխադրողների կերպարանքով։ Կարծես թե լուծում էին այս կամ այն հարցերը, բայց իրականում շեղում էին նրանց աղոթքից և գայթակղում։ Այն ամենը, ինչ որ դևերը ներկայացնում էին նրանց ծաղրելով, եղբայրները աղոթքի ժամանակ մտածում էին իրենց սրտերում։ Սակայն ոչ բոլորն էին ենթարկվում այդ ամենին։ Եղբայրներից ոմանք այնպես էին վռնդում նրանց, որ դևերը չէին համարձակում երկար մնալ այդ եղբայրների դիմաց կամ անցնել նրանց կողքով։ Գնում էին խաղալու տկար եղբայրների վզին կամ թիկունքին նստած, որովհետև սրանք ուշադիր չէին աղոթքին։ Երբ հայր Մակարը այս ամենը տեսավ, խորապես դառնացավ։ Սկսեց հառաչել և արցունքներ հեղել տիրոջ առաջ, ասելով. «Աստված, քուն մի մտիր, համր ու անգործ մի մնա, ով Աստված, ոտքի ել Աստված, թշնամիները թող ցրվեն և փախչեն առջևիցդ, օգնիր մեզ Աստված, քանի որ մեր հոգին հագեցել է խաբեություններով»։ Սակայն, որպեսի համոզվի, որ այդ ամենը պատրանք չէր, աղոթքից հետո մեկ առ մեկ կանչեց իր մոտ այն եղբայրներին, որոնց առջև տեսել էր, թե ինչպես էին սատանաները կերպարանափոխվում և զանազան պատկերներ ներկայացնում։ Նրանցից հարցրեց, թե արդյոք աղոթքի ընթացքում ունեցել են պոռնկության, ճամփորդությունների կամ ուրիշ մտածումներ, այսինքն ճիշտ այն երևակայությունները, որոնք սատանաները թելադրում էին նրանցից յուրաքանչյուրին, և բոլորը խոստովանեցին, որ այդպես է եղել։ Այն ժամ փաստվեց, որ բոլոր ունայն ու ավելորդ մտածումները, որոնք առաջանում են սաղմոսերգությունների և աղոթքների ընթացքում, փախուստի են մատնվում բոլոր նրանց կողմից, ովքեր իրենց սիրտը պահպանում են կատարյալ արթնությամբ։ Իրոք, Աստծուն միացած և դեպի նա ձգտող հոգին, հատկապես աղոթքի պահին, չի տարվում օտար կամ անօգուտ մտքերով։ Ուրեմն, սիրելիներ, մենք էլ միշտ մեր սիրտը մաքուր պահենք, աղոթքի ընթացքում մտքով չթափառենք այլ տեղեր, չընդունենք չար խորհուրդները և չտարվենք սատանայական պատրանքներով, այլ մեր միտքը հառած Աստծուն միշտ խնդրենք, որ Աստված մեզ ազատի մեր պատրանքներից, և ուժ ու կարողություն տա, որպեսի իրեն ծառայենք և իր կամքը կատարենք։ Փառք օրը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից։ Ամեն։